Մուսաստաններ թող եկա Երևան։ Նայ, ուտել են ծերի, մնալ են ծերի, դու ծերի։ Չնայած մեկ-մեկ քեզիկ թանկացուս, կուզեմ սենց տամ քիթ ու մռութ սվաղեմ, բայց մեկա վերջում էլի ձերի։ Դե լավ էլի պարտքոյիշն ա լավ։ Պարտքերի վարկերի տակ ճռռում ենք։ Խա։ Ախր դու հիմա պիտի խոպանում լինեիր, մեզ փող ուղարկեիր։ Խա։ Ա, քեզ սազում ա, որ մենք քեզ տարին մի անգամ տեսնենք։ Խա։ Հետո ես քեզ սիրում եմ նենց, ոնց որ դու կաս։ Էն որ եղունգներիդ արանքը գաջա լինում, վրայից շպակլովկի հոտ ա գալիս։ Աղջի, բա վատա որ եկել եմ երեխեքիս տեր ելնեմ։ Էդ երեխեքի գլխի խեր ա պետք։ Վրաց խեր ա պետք։ Ասենք, էդ երեխեքն մեծ մարդիկ են, շփվելուց հետ չգիտեն։ Ասենք, վաղը մյուս օր որ ինչ որ շփվեն, ուղուց շեղվեն, պտի մեկը նեղի, չէ, կողներն կանգնած, որ սենց արտաչափը վերցեմ ու տամ գլխին շողուլի գա։ Դե լավ էլի, Բարխո, դու էլ շատ ես դաժան։ Ոչ, թողեցիր տղեդ ռեպ կարդա։ Ոչ, թողեցիր աղջիկդ ռոք գոռա։ Վայ։ Էդ երեխեքի բախտի վրա քար ես գցել։ Բա տենց որ շարունակվեր, իրանք էին իմ վրա քար գցել, պրիչոմ իմ նկարով։ Եթե աղջիկը տենց շարունակեր ռոք երգել, ոտը ռոքից պոկելու էի։ Не знаю, не знаю, Բարխո։ Я тоже, детка. Դժվար է։ Գալիս ենք, բրո, տես աղին ասա, աղբերը ձեր է, տա մի րոպեից հասա։ Վախեցնելու ենք մեկ, այսօր լիքը մասա։ Ապե պապան հելավ դեմս, աչքիս այսօր սաղ թարսա։ Էյ, դերի! Արա լավ մե խատը դերիցը դուրս ալի, գնա դուռը փակի, թե չէ մկա բոքսով կիտամ չանկի տակը։